Պետական ակադեմիական թատրոնում Սիլվա Ռոգի գործերն են ֆրանսիահայ նկարչուհին միախառնում է ֆրանսիական եւ հայկական սիմվոլները եւ ստանում երկրաչափական պատկերներով կոմպոզիցիաներ։ Իր ամենասիրելի գործը 18 մետր երկարությամբ նկարը նկարչուհին ավարտել է 1.5 ամսում։ Էյֆելը, Թուր Էյֆելը, որը սիմվոլն է Ֆրանսիայի Փարիզի, հետո մասիսները թրի, որ սիմվոլն են Հայաստանի, եւ անոր վրա ֆրանկոֆոնիի սիմվոլը կա։ Երեքը միացուցի եւ ֆրանսական տրոշագով հայկական տրոշագի միացուցի քույներով, ադ քույներով կոմպոզիցիոներ։ Ցուցահանդեսը ֆրանկոֆոնիայի ծրագրում առաջին միջոցառումն է մշակույթի նախարար Լիլիթ Մակունցը կարևորեց հենց Տիկին Սիլվայի գործերով սկսելու փաստը։ 1973 թվականին եղել է առաջին քրիստոնյակինը, ով արժանացել է Թուրքիայի արվեստի ոլորտում նվաճումներ գրանցած պետական մրցանակին։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էր նաև Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը Ջոնաթան Լակոթը նշեց, որ միջոցառումը ընթանում է ոչ սովորական շաբաթվա ընթացքում, երբ կյանքից հեռացավ հայ եւ ֆրանսիական մշակույթները շաղկապող աստղը Շարլ Ազնավուրը։ Այս օրերին Ազնավուրի տուն հանգարանում ընթանում է Փարիզ 1968 թվական, Երևան 2018 թվական մայիս ցուցահանդեսը։ Սա առիթ է, որ ցանկացողները գան եւ իրենց հարգանքի տուրքը մատուցեն Ազնավուրի հիշատակին։ Սիլվա Ռոգի նկարների ցուցահանդեսը բաց կլինի մինչև հոկտեմբերի 20-ը 2-7-ից շաբաթ։ Ցանկացողներն էլ կարող են հուշամատյանում թողնել իրենց խոհերը։ Ալադավցյան, Եվրկ Միքայելյան, ժամը լրատվական։